Շատ լավ։ Անցնենք հարցերին, հարգելի լրագրողներ, սկզբում կտաք մեկական հարց, խնդրում եմ։ Լիլիթ Կասյան, խնդրեմ ձեր հարցը։ Հարցս ուղղում եմ երկու բանախոսներին, էլ վաղը ապրիլի 24-ն է և պետական մակարդակով որևէ միջոցառում կազմակերպված չի, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ցեղասպանության 110-րդ տարելիցն է, սովորաբար, այսպես ասենք, կլոր տարեթվերին ինչ-որ պետական մակարդակով հանձնաժողովներ են ստեղծվել նախկինում, միջոցառումներ են ծրագրավորվել։ Այս տարի ես համենայն դեպս չհանդիպեցի նման բան։ Սա արդյոք նշանակում է, որ Ցեղասպանությունը իրական Հայաստանում տեղ չունի, այսինքն այն պատմական Հայաստանում տեղի ունեցող իրադարձություն է եղել փաշինյանական իշխանության համար, և «Հայաստան» խմբակցությունը օրինագիծ է դրել շրջանառության մեջ Ցեղասպանության ուրացումը քրեականացնող։ Ինչպե՞ս եք պատրաստվում քվեարկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես կարծում եմ, դուք շատ տպավորված եք նախկին բանախոսից, որը ներկայացնում է երիտթուրքերի հետ նախկինում կոալիցիա կազմակերպած, կազմած Դաշնակցություն կուսակցությունը, ու ես կարծում եմ, նախկին երիտթուրքերի նախկին կոալիցիոն գործընկերներից այդքան տենց տպավորվել պետք չէ առհասարակ։ Այնուամենայնիվ, թույլ տվեք ասել, որ իրական Հայաստանում ցեղասպանությունը տեղ պիտի չունենա, առհասարակ Հայաստանում այլևս երբեք ցեղասպանություն պիտի չլինի, ինչպես օրինակ տեղի ունեցավ նաև 22-23 թվականին Լեռնային Ղարաբաղում, որ մեր գործընկերները պնդում են, այսինքն էլի Դաշնակցությունը եկավ իշխանության ու էլի հերթական անգամ տեղի ունեցավ մեծ հաշվով էթնիկ զտում հայերի նկատմամբ, ու նմանատիպ բաներ իրական Հայաստանում, այո, այլևս երբեք պիտի չլինեն։ Իսկ ինչ վերաբերվում է ցեղասպանության հիշատակին, ցեղասպանության հիշատակը մեր բոլորի սրտերում է, ի տարբերություն, օրինակ, Սերժ Սարգսյանի կառավարման, որը Ջո Բայդենից նախագահ խնդրել է, փոխնախագահ այդ ժամանակվա, խնդրել էր շատ չթեժացնել ցեղասպանության ճանաչման հարցը, և նա փոխնախագահ Ջո Բայդենը դրա մասին պատմել էր հայ համայնքին, ի տարբերություն, օրինակ, Ռոբերտ Քոչարյանի, որը WikiLeaks-ի գաղտնազերծված փաստաթղթերում էլի ԱՄՆ նախագահներին տեղեկացրել էր, որ ինքը պատրաստ է, եթե Թուրքիայի հետ սահմանը բացվի, նախագահ Քոչարյանը պատրաստ է գնալ ԱՄՆ Սենատում սենատորներին խնդրել, որպեսզի նրանք չճանաչեն հայոց ցեղասպանությունը։ Այսինքն մեծ հաշվով ցեղասպանության ուրացման քաղաքականություն վարած երկու քաղաքական ուժերը, Դաշնակցությունը ու Հանրապետականը, այսպես կարողացել են փոքրի շատե ներազդել նաև ձեր վրա, որ դուք նմանատիպ հարց եք տալիս։ Մենք երբևիցե, Հայաստանի Հանրապետության մեր իշխանությունը երբեք չի ուրացել, չի պատրաստվում ուրանալ ցեղասպանությունը, ցեղասպանությունը չի փորձում մոնետիզացնել, չի փորձում ցեղասպանությունը դարձնել ինչ-որ վաճառելիք արտաքին հարաբերություններում կամ մնացածում, ինչպես օրինակ արել է Սերժ Սարգսյանը և արել է Ռոբերտ Քոչարյանը։ Մենք վաղը բոլորս միասին սգալու ենք մեր անմեղ նախնիների հիշատակը և այցելելու ենք Ծիծեռնակաբերդ, ինչպես ամեն տարի։ Իսկ որոշ միջոցառումներ, կարծում եմ, կան, չեմ կարող կոնկրետ ինչ-որ բաներ ասել, բայց այդ, չգիտեմ ինչի մասին եք էլի մեծ հաշվով հարցնում։ Նախ կխնդրեի գնահատական չտայիք իմ հարցերին, թե ես տպավորված եմ, թե ոչ, ես ընդամենը հարց եմ ուղղում, ես բացարձակ տպավորված չեմ։ Իմ հարցը ուրիշ բանի Շատ հաճելի է, որ դուք էլ տպավորված չեք երիտթուրքերի նախկին կոալիցիոն գործընկեր դաշնակցականներից, շատ ողջունում եմ ձեր չտպավորված լինելը։ Ես իմ հարցը ուրիշ բանի մասին էր, իմ հարցը նրա մասին էր, թե արդյոք 1915 թվականին Օսմանյան կայսրությունում 1,5 միլիոն հայերի նկատմամբ իրականացված ցեղասպանությունը իրական Հայաստանում տեղ ունի, թե ոչ, թե փաշինյանական իշխանության ձգտումը Թուրքիայի հետ հասնելու խաղաղության, ցեղասպանությունը արդյոք այդ ճանապարհին խոչընդոտ է, թե ոչ։ Իմ հարցը սրա մասին էր։ Ձեր հարցը խիստ անհասկանալի է և ինձ միշտ զարմացնում է, ինչու են ձեր հարցերը ծնվում բացառապես ընդդիմության թեզերից, և ինձ իմ մոտ տպավորությունն է, որ երբ որ մենք ձեզ բան ենք ասում, դուք մեզ չեք լսում կամ չլսելու եք տալիս։ Դուք չեք հետևում քաղաքական իրադարձություններին, չեք տեսնում մեր արձագանքներն ընդդիմության և ընդդիմության դատարկ մտքերը։ Դուք հիմա ինչ հարց եք տալիս։ Չկա որևէ հայ մարդ, ով կարող է մերժել ցեղասպանությունը։ Չկա որևէ հայ մարդ։ Ես տեսա, որ դաշնակն ասաց Յան ազգանունով մարդ չպիտի լինի, որ մերժի, ուրեմն, ցեղասպանությունը հայ ժողովրդի հետ տեղի ունեցած։ Որևէ վերջածանցով վերջացող ազգանունով մարդ չի կարող մերժել այն պատմական իրողությունը, որը տեղի է ունեցել։ Եվ արձագանքելով նաև ընդդիմության այս կեղծ և կեղտոտ, շատ կեղտոտ նաև պնդումներին, պետք է երկրորդեմ նա գործընկերոջս բոլոր ասած փաստերը, դրան հավելեմ։ Ձեր կողմից հիշատակված մարդիկ, որոնք փորձում են մեղադրանքներ ուղղել, ուրեմն ժողովրդի կողմից ընտրված իշխանությանը, հարգելիս, ոչ թե փաշինյանական իշխանությանը, այլ ժողովրդի կողմից ընտրված իշխանությանը։ Դուք լրագրող եք եւ խնդրում եմ ձեզ, առանձնահատուկ մեկնաբանություններ մի դրեք ձեր հարցերի մեջ։ Ինչպես կարա լրագրողը նստի եւ ասի փաշինյանական իշխանություն։ Դուք լրագրող եք, թե ընդդիմադիր գործիչ։ Ես դա եմ ուզում հասկանալ։ Ասեք Հայաստանի Հանրապետության իշխանությունը, Հայաստանի Հանրապետության վարչապետ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, որոնք բարձրաստիճան պաշտոններ են եւ դուք պետք է հարգալից վերաբերեք այդ պաշտոնյաների նկատմամբ եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից ընտրված իշխանության նկատմամբ։ Եվ ես ավելացնեմ նաեւ, ուրեմն ձեր կողմից անընդհատ հղում արվող այդ ուժերին, թե ովքեր են իրենք։ Նրանք այն ուժերն են, նախ Օսման դաշնակներն են, ինչպես գործընկերը շատ ճիշտ հիշատակեց, 1915 թվականի ցեղասպանությունից հետո դաշնակները, ուրեմն, ներողություն, ցեղասպանությունից առաջ դաշնակները, ուրեմն, երիտթուրքերի հետ համագործակցում են ու իրենց անունը այդ ժամանակաշրջանում արդեն հայտնի էր որպես Օսման դաշնակներ։ Հիմա դուք այդ մարդկանց, ուրեմն, մեղադրանքներն եք փորձում մեզ ուղղել, այն մարդկանց, ովքեր որ Թուրքիայի նախագահի այցելության ժամանակ Ծիծեռնակաբերդի լույսերն էին անջատել, Արարատի նկարն էին հանել, ուրեմն, ազգային, Հայաստանի ազգային հավաքականի մարզաշապիկի վրայից։ Ու դուք գալիս եք այստեղ մի իշխանության ու մորոք, ուրեմն, Ամերիկայի Միացյալ Նահանգները ցեղասպանությունն է ճանաչում, Ջո Բայդենը ցեղասպանություն բառն է արտաբերում, ու դուք գալիս եք մեզ փորձում եք ուղղել ընդդիմության մեղադրանքներն առ այն, որ մենք փորձում ենք ինչ որ մի կերպ ցեղասպանությունը սակարկման առարկա դարձնել։ Դուք Հայ2 հեռուստաընկերությունն եք, չէ՞, ներկայացնում Ռոբերտ Քոչարյանին պատկանող։ Դե Մայրապետյանին։ Դե էլի Ռոբերտ Քոչարյանի Մայրապետյանին, լավ, սենց ասեմ։ Իրան պատկանող հեռուստաընկերությունն եք, հեռուստաընկերությունում եք աշխատում։ Լավ կլինի գնաք ձեր հեռուստաընկերության ղեկավարությանը հարցնեք, ինչու էին ուրեմն Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման ֆոնին փորձում նաև սեղանին դնել ցեղասպանության հարցը, որը անհերքելի փաստ է։ Մենք չենք ենթադրում, ինչպես ընդդիմությունը, չենք փորձում հորինել, ինչպես ընդդիմությունը։ Մենք փաստեր ենք արձանագրում։ Եվ ես կոչ եմ անում լրատվամիջոցներին առհասարակ, ուրեմն, մոտիկ չգալ ցեղասպանության թեմային եւ դա փորձել օգտագործել որպես քաղաքական դիվիդենտներ հավաքելու գործիք։ Նույնը նաև կոչ եմ անում ընդդիմությանը։ Մեր արձագանքը շատ խիստ է լինելու այս թեմային, որովհետև ցեղասպանության թեման, այն ինչ տեղի է ունեցել, այն ողբերգությունը, որը տեղի է ունեցել հայ ժողովրդի հետ, քննարկման ենթակա չի այլևս, սակարկման ենթակա չի որևէ կերպ։ Շնորհակալ եմ։ Բայց վերադառնալով ձեր հարցին, ինչքանով տեղ ունի ցեղասպանությունը իրական Հայաստանում, առհասարակ ցեղասպանություններ իրական Հայաստանում այլևս չեն լինելու, բայց ինչ տեղ ունի 15 թվականին տեղի ունեցած ցեղասպանությունը Հայաստանում, դե այնքանով տեղ ունի, որ ցեղասպանությունը կազմակերպած քաղաքական ուժին, երիտթուրքերին, ինչ որ առումով նաև իշխանության բերած Դաշնակցությունը քիչ առաջ ձեզ այստեղ ճեպազրույց էր տալիս։ Շողիկ Գալստյան, խնդրեմ։ Հարցից կարող եք ցանկացած տեղ պատասխանել։ Ես ուզում եմ սահմանի իրավիճակից հարցնել։ Տևական ժամանակ է կրակոցներ են հնչում սահմանին, երբեմն նախարարությունը հայտարարում է, որ թիրախավորվում են նաև քաղաքացիական կառույցներ, նաև եղել են կրակոցներ, որոնք որակվել են ոչ վտանգավոր։ Ես ուզում եմ ձեզ հարցնել, դուք ինչ եք կարծում, արդյոք Բաքուն պահելով այս կրակոցների այս ստաբիլությունը, այսինքն չեն դադարում դրանք, օդ կլինեն թե թիրախավորված, դուք ավելի լավ կիմանաք, արդյոք Բաքուն ցանկանում է բանակցություններում որևէ զիջում պարտադրել հայկական կողմին։ Տեսնում եք նման միտում Բաքվի այս գործողություններում, եթե ոչ, ինչ է կարծում, ինչի համար են այս կրակոցները, ինչու չեն դադարում։ Շնորհակալություն։ Բնականաբար Բաքուն պարբերաբար փորձում է տանել իրավիճակը դեպի նոր էսկալացիա, մենք էլ բնականաբար ամեն անգամ փորձում ենք այդ նոր էսկալացիան թույլ չտալ։ Ու պիտի ասեմ, որ մենք հասկանում ենք, որ իրավիճակի լարումը կամ հնարավոր էսկալացիան կախված է ինչպես Բաքվի ցանկություններից, այնպես էլ նաև մեր այդ իրավիճակը կառավարելու ունակություններից, ու մենք այս սկզբունքով ենք առաջնորդվում, ու մենք միշտ պատրաստ ենք ու ամեն ինչ անում ենք այդ պատասխանատվությունը կրելու ու այնպես անելու, որպեսզի մեր հանրապետության վրա նոր պատերազմ հանկարծ չլինի։ Ու ձեր նշածը, թե պաշտպանության նախարարությունը պարբերաբար հայտարարում է, որ օդ են կրակում, երբեմն հայտարարում է, որ թիրախային են կրակում, պաշտպանության նախարարությունը հայտարարում է ճիշտը։ Երբ օդ են կրակում, հայտարարում է, որ օդ են կրակում։ Երբ կրակում են թիրախային, պաշտպանության նախարարությունը փաստարկված տեղադրում է թիրախային կրակները, որովհետև պաշտպանության նախարարությունը շատ լուրջ է վերաբերվում իր խոսքի արժանահավատությանը, ինչը ես շատ ողջունում եմ ու շատ կարևորում եմ, որ պաշտպանության նախարարությունը իր ասած, իր արած ցանկացած հայտարարության ապացույցը միշտ ունենում է, ինչը շատ կարևոր է, չափազանց կարևոր է, թե միջազգային տեսանկյունից, թե միջազգային կազմակերպությունների դիտանկյունից, որ հասկանան, որ երբ որ այս նախարարությունը մի բան հայտարարում է, ուրեմն դրա ապացույցը կա ու նրա խոսքը առավել քան արժանահավատ է։ Իսկ ինչ վերաբերվում է առհասարակ սահմանային կրակոցներին եւ մնացածին, օրինակ, չգիտեմ, էլի մինչեւ 20 թվականի պատերազմը որպես այդպիսին, եթե հիշեք, թե Տավուշի, օրինակ, սահմանամերձ գյուղերում ինչ վիճակ էր, թե Տավուշի սահմանամերձ գյուղերում առհասարակ ինչ մթնոլորտ էր, թե քանի տանիք կար Տավուշի սահմանամերձ գյուղերում, որ ուղղակի կրակված չէին գնդացիրներով, ու չգիտեմ, էլի դա համեմատելու չի ուղղակի ներկայիս էլի իհարկե անթույլատրելի սահմանային էսկալացիաների հետ, էսկալացիայի փորձերի եւ մնացածի հետ, բայց ինձ համար ուղղակի չգիտեմ, էլի ես քիչ առաջ լսում էի պարոն Մամիջանյանի նաեւ ճեպազրույցը Էսպոնին, որ տենց խոսում էր լուրջ դեմքի արտահայտությամբ այդ սահմանային հիմիկվա կրակոցների մասին։ Ուղղակի անկեղծ ուզում եի ասեի, մի հատ ուղղակի գնացեք Տավուշի սահմանամերձ գյուղերի մարդկանց մի հատ հարցրեք, էլի իրանք ինչերի միջով են անցել ու ոնց են ապրել առհասարակ։ Տանիքների վրա գնդացիրի կրակած տեղեր, էլ չգիտեմ ինչ, ընդհուպ մինչև ականատերով մարդկանց տներին կրակած միջոցներ։ Մենք գնում ենք խաղաղության ու մենք ամեն ինչ անելու ենք այս հնարավոր էսկալացիայի ձգտումները ադրբեջանական կողմի սաստելու ու այդ ռիսկերը կառավարելու։ Իսկ այն ապապետական ուժերը, որոնք որ ընկալում ունեն, թե պետքա հերթական անգամ էլ ստեղից ասում էր, չէ՞, ասում է պետքա տարածաշրջանում ներկայացվածություն ունեցող ուժ լինի նկատի ունի Ռուսաստանին ակնհայտորեն։ Ի դեպ հիշում եք, որ 23 թվականին Լեռնային Ղարաբաղում իշխանազավթում իրականացրեց Սերժ Սարգսյանի կողմից ու Ռոբերտ Քոչարյանի կողմից հովանավորվող խմբակը։ Նույն Հայկ Մամիջանյանի խոսույթը հիշում եք այդ օրերին, այդ իշխանազավթման օրը, որ ասում էր ակնհայտ է, որ Արցախը ունի դաշնակից ի դեմս Ռուսաստանի, ուղիղ տեքստով ասում էր. Արցախը ունի դաշնակից ի դեմս Ռուսաստանի ու Արցախի մեր քույրերն ու եղբայրները թող սպասեն, ժամերի ընթացքում լավ նորություն ա լինելու։ Ժամերի ընթացքում չէ, օրերի ընթացքում եղավ, բայց եղածը լավ նորություն չէր բնավ։ Այդ այն մասին, թե ինչ ա նշանակում Հայկ Մամիջանյան, Հանրապետական կուսակցություն եւ արժանահավատություն բառերը նույն կոնտեքստում ու նույն խոսքում։ Պարոն Ալեքսանյան, մի կարճ ճշտող բան, էսկալացիայի ձգտումը, ասացիք, Ադրբեջանը ձգտում է էսկալացիայի ինչ նպատակով, այսինքն ինչի է ուզում հասնել այս փուլում։ Չեմ կարող ասել, այդ հարցը ճիշտ կլինի իրենց տակ, բայց պարբերաբար ա, որ ի դեպ, էդ էլ են, չէ, ասում են այդ խաղաղության բանակցված փաստաթուղթը, որը որ համաձայնեցված է հիմա Հայաստանի համար, բանա, ահավոր Հայաստանի համար նվաստացուցիչ, ստրկացուցիչ պայմանագիր ա, բա հարց, բա Ադրբեջանը ինչի՞ չի ստորագրում։ Իրանք ասում են երկու բան։ Մեկ, Ադրբեջանը ուզում ա, որ Հայաստանի համար լինի նենց, որ մաքսիմալ հնարավոր ամենավատը լինի Հայաստանի համար։ Երկրորդ, այդ թուղթը հնարավոր ամենավատ բանն է Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա տրամաբանական շղթայի երրորդ հարցն ա ծագում։ Բա այդ դեպքում Ադրբեջանը ինչու չի մինչև հիմա հայտնել, որ պատրաստ է ստորագրել այդ թուղթը հենց այս պահին։ Մենք հայտարարել ենք, որ մենք պատրաստ ենք այդ թուղթը ստորագրել։ Հենց այդտեղ ա, որ տրամաբանական շղթան կտրվում է, ինչպես եւ իրանց բոլոր մեղադրանքներում։ Գալիս է ինչ որ մի պահ, որ տրամաբանական շղթան ուղղակի կտրվում է։